19 կուսակցություններից 12-ը դա հին քաղաքական ուժեր են, որոնք որ գործել են ընտրություններից ընտրություն եւ քաղաքացիները դրանք ճանաչում են, եւ առաջի քայլը, որը որ պետք է անել այսօր, այս շաբաթվա արշավը դարձնել իմ կարծիքով, դա 7 նոր կուսակցությունների ցուցակի տարանջատումն է 19-ից։ Մենք ունենք 7 նոր կուսակցություն, նոր քաղաքական ուժեր, երիտասարդ կադրերով, հետաքրքիր ծրագրերով, որոնք որ տարբերվում են այդ հատկությամբ ընդհանուր այդ 19 կուսակցությունների ցուցակից։ Դա Նոր ուժ կուսակցությունն է, դա Միավորված թևեր կուսակցությունն է, դա Դեմ եմ բոլորին կուսակցությունն է, դա Հայաստանի մերիտոկրատ կուսակցությունն է, դա Ժողովրդավարական համախմբում կուսակցությունն է, դա ԴՕԿ կուսակցությունն է եւ դա Քոչարի կուսակցությունն է։